Ամերիկայի Պետական Քարտուղարության խոսնակ Մեթյու Միլլեր ջեբազրույցի ժամանակ անդրադարձավ Իսրայելի վրա Իրանի հնարավոր հարձակումին։ Մեր ճիվանագիտական խողովակներով անընդհատ աստակներ կհղեն կոչնելով փոխանցել Իրանի կառավարության, որ հարձակումը չի փխիր իրենց շահերեն և որ մենք պիտի շարունակենք Իսրայել հարձակումներեն։ Այդ չի փխիր նաև դարաձաշրջանի մեջ որևէ մեկուն շահերեն, ուստի չենք ուզերսել, որ այդ անխուսափելի է, անշուշտ վտանգ կա և այդ պատճառներով մենք կշարունակենք այդ բանակցությունները, ասաց Միլլեր։ Անավելացուցած է, որ Ամերիկա չէր ցանկար, որ Իրանը պատասխան գործողություններ ձեռնարկեր։ Պետական քարտուղարության ներկայացուցիչի խոսքով Ամերիկան պատրաստ է պաշտպանելու Իսրայելը ոչ միայն Իրանեն, այլև Իրանի հետ կապ ունեցող խմբավորումներեն։ Իրան որոշում կայացուց հարցակում կործելու Իսրայելի վրա հայտարարած է Իսրայելի արտաքին գործոստնախարար Իսրայել Կաց։ Այս մասին կհայտնել The Jerusalem Post բարբերականը։ Իրանի ուղերձ Իսրայելին փոխանցվեցավ Հունգարիայի արտաքին գործոստնախարար Փիթեր Սիարտոյի միջոցով։ Անզանգարած է անմիջապես նախարար Կացին բացատրելու համար, որ այդ տեղեկությունը ստացած է Իրանի արտաքին գործոստնախարարի պաշտոնակատար Ալի Բաղերի քանին։ G7 երկիրներու արդակին գործոստնախարարները հանդես եկան մերձավոր արևելքի մեջ իրավիճակի վերաբերյալ հայտարարությամբ, փաստաթուղթի մեջ ասված է. «Մենք մեծ 7-նյակի երկիրներս Կանադա, Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա, Ճապոն, Միացյալ Թագավորություն և Ամերիկա, նախարարներս ինչպես նաև Եվրամիության բարձր ներկայացուցիչը խոր մտահոգություն կհայտնենք մերձավոր արևելքի մեջ լարվածության աճի գաբակցությամբ, որը կսպառնա դարաձաշրջանի մեջ ավելի ընդգրկուն հագամարտության հրահրմամբ. Մենք կրկին կոչ կնենք բոլոր ներգրավված կողմերուն ծերմբահ մնալ պատասխանատվություն» ներուն ներգայիս կորձանարար շրջանը շարունակել են։ Գարուցողական գերբով մասնակցելու լարվածության նվազեցման որևէ երգիր կամ ժողովուրդ չի շահիր մերձավոր արևելքի մեջ իրավիճակի հետաքա սրում են։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև ընդունեց Ավստրալիո նորանշանակ դեսպան Մայլզ Ռոբերտ Արմիտիջի հավատար մաքրերը հանդիպման բացի երկկողմ հարաբերություններեն անդրադարձ եղած է հարավային Կովկասի մեջ զարգացումներուն։ Դեսպանը հայտարարած է, որ ավստրալիան շահագրգռված է դարաձաշրջանի մեջ գայուն խաղաղության հաստատմամբ և Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերություններու կարգավորմամբ։ Ըստ ադրբեջանական կողմի հաղորդակցության Ալիև ընդգծած է, որ Բաքուն պիտի շարունակի խթանել խաղաղության օրագարկը, անգարձիկ հայտնած է, թե դարաձաշրջանի մեջ արդեն խաղաղություն հաստատված է։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյկուն, որը աշխատանքային այցելությամբ Տեհրան գտնվեր, այնտեղ են Բաքու մեկնած է։ Ըստ լրատվամիջոցներու տարածած հաղորդակցություններուն Շոյկուի նպատակն է Ադրբեջանը նախազգուշացնել, որ երկիրը չմիջամտե Իսրայելի օկտին որևէ գործողություններ, որոնք ուղված են Իրանի դեմ։ Օգոստոս 5-ին Տեհրանի մեջ Շոյկուն բանակցություններ վարեց Իրանի նախագահ Պեզեշկյանին հետ։ Կողմերը երկարաժամկետ համագործակցության պատրաստակամություն հայտնած են և քննարկած են երկկողմ հարաբերությունները, մերձավոր արևելք ելքի մեջ հագամարդություներ ու գարգավորումը և այլ հարցեր։ Նախ կան Պեզեշկյանի հետ հանդիպիլը Շոյգուն հանդիպում ունեցած էր Իրանի զինված ուժերու գլխավոր շտաբի բետ Մուհամմեդ Բաղերի հետ։ Թուրքիան օգոստոս 7-ին հայտ մոբիդի ուղարգե մագի միջազգային դատարան Իսրայելի դեմ հարավ Աֆրիկայի հանրապետության հայցին միանալու համար։ Հայտարարած է Թուրքիո արտաքին գործոստնախարարը։ Եգիպտոսի մեջ հական ֆիդան նախագահ Աբդուլ Ֆաթահ Սիսի հետ քննարկած է դարաշրջանային հարցեր, ինչպես նաև Գազայի մեջ դիրող իրավիճակը։ Ան նաև այցելած է Ռաֆահ նավահանգիստ և սահմանային անցագետ, ինչպես նաև հանդիպած է Գարմիր մահիգի թուրք աշխատագիտներուն հետ։ Ձեզի հետ է Անի Զեյթունցյանը։